сейчас, на данный момент паром ходит у нас. Այժմ լաստանավն ամսվա մեջ 3 անգամ կանոնավոր բեռնափոխադրում է իրականացնում։ Լաստանավը պատրաստ է Փոթիից Կովկաս նավահանգիստ, Հայաստանից գյուղմթերք տեղափոխել ոչ միայն ցածր սակագնով, այլև կանոնավոր չվացուցակով։ Հատկապես շոգ ամիսներին, երբ ծիրանն է հասունանում, ձեռներեցներին կառաջարկեն սառնարան վագոններ։ В связи с тем, что у нас приближается сезон урожая абрикосов, Հատկապես ծիրանի հասունացման շրջանում խնդիրներ են առաջանում Վերին Լարսում։ Արտահանողները կարող են օգտվել մեր հնարավորություններից։ Այժմ Հայաստանից գյուղմթերք է արտահանվում միայն Վերին Լարսի անցակետով։ Ավելի քան 23 հազար տոննա թարմ պտուղ բանջարեղեն արդեն արտահանվել է, հիմնականում Ռուսաստան, նաև արաբական երկրներ ու Վրաստան։ Տարվա այս շրջանում հիմնականում արտահանվում է անցած տարվանից սառնարաններում պահեստավորված ու ջերմոցների բերքը։ Խաղող ենք արտահանել, կարտոֆիլ է բավականին շատ, քան մոտ 1700 տոննա արտահանվել, լոլիկ ենք արտահանում, վարունգ, արդեն սկսվել է նաև ելակի արտահանումը, կանաչեղեն, բողկ։ Բերքի հասունացմանը զուգընթաց սովորաբար Հայաստանից գյուղմթերքի արտահանման աշխարհագրությունն ընդլայնվում է, ավելի մեծացնելով Փոթի Կովկաս այլընտրանքային երթուղու պահանջարկը։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Օրակարգ։